ասած, նույն հարցը կարելի է ձեզ տալ։ Եթե նամանավանդ որևէ բան այս նախագծերով չի փոխվում, այսինքն նույնն է մնում, բազմաթիվ այլ նախագծեր կային չզեկուցվողների մեջ, նույն մեր քաղաքացիներին բնակարան հատկացնելու հազար ու մի հարցեր, որոնք որ հազար ու մի խնդիր էին լուծում երևանցիների համար։ Հետևապես այդ հակընդեմ հարցը դուք ինքներդ ձեզ տվեք։ Այս քաղաքական շոուն, այս քաղաքական շոուն, որ կազմակերպվում է, իմաստը ո՞րն է դրա։ Չէ, իմաստը, հա լավ, երբեք չեք քվեարկում։ Հանձնաժողովների նիստերին դուք բոլոր հարցերը, բոլոր մանրամասնություններով քննարկում եք, քվեարկում եք, տիկին Աբգարյան, եւ եկեք ազնիվ լինենք, ես էլ, դուք հեռարձակում եք ինքներդ, բավարար է կարծում եմ։ Եթե ձեզ թվում է ժողովուրդը տենց աչքերը չորանում, այլ չգիտի ոնց անի, որ մեզ ավելի շատ տենա, դուք չարաչար սխալվում եք դրանում։ Նամանավանդ ձեզ, հարգելի գործընկերներ։